Եվ այսպես ուշադրություն շատ կարևոր տեղեկատվություն եք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ, սա շատ հետաքրքիր է, հերթական անգամ Վրաստանում տեղի է ունեցել ադրբեջանցների և վրացների միջև Բախումը, սա արդեն այս տարվա մեջ 13-րդ Բախումն էր, ադրբեջանական գյուղերից մեկում տեղի է ունեցել ծեծ կրտուկ վրացիների և ադրբեջանցների միջև, հետո գյուղից գյուղ է տարածվել այդ ջարդերը և արդեն դարձել է ազգամիջյան Բախումներ, ադրբեջանցին պետքա մարտահրավեր նետի վրացիներին, հետո հայերին, իրենք փորձեցին այս ամենը նաև կապել հայերի հետ, որ իրենց կարծիքով հայերն են մեղավորը և հայերն են անում ամեն ինչ, որպեսզի Վրաստանում ադրբեջանցները և վրացիները ունենան կոնֆլիկտ, ադրբեջանական իշխանությունները իրենք են կազմակերպում, այլ ոչ թե հայերը, ադրբեջան իշխանության լի իրավ նպատակն է, այն ինչ ինքը արեց Լեռնային Ղարաբաղում, անի նաև Վրաստանում, ինչպես կարող է դա տեղի ունենալ, ադրբեջանը ունի քաղաքացիներ, որոնք Վրաստանում են ապրում, ազգությամբ ադրբեջանցներ են, ունեն սեփական գյուղերը այնտեղ, որտեղ որ 90% ապրում են ադրբեջանցիներ, և հետևաբար ադրբեջանը փորձում է այդ գյուղերում ստեղծել խառնաշփոթ, հետո կասեն հետևյալը, որ վրացները նեղացնում են մեր այժենակիցներին, մենք պետքա Վրաստանի դեմ հայտարենք պատերազմ և մտնենք այդ գյուղերը, գրավենք, իհարկե սկզբից գյուղերի ներսում կարող են ծեծը դառնա դանակահարություն, դանակահարությունը գնդակահարություն և արդեն ոստիկանությունը մտնի այդ գյուղ, նրանք էլ ասեն մեր ազգաբնակչությունը վրացի ոստիկանների դեմ չի կարողանում դիմակայել, մենք մեր զորքը մտցնում ենք Վրաստան։ Վրաստան ինքը ունի այս պրոբլեմը, որովհետև Վրաստանում ապրում են շատ մեծ քանակությամբ ադրբեջանցի բնակչություն, որոնք իրենցից ներկայացում են շատ դուրս պրոբլեմներ։ Վրաստանը փորձում է իր հերթին նաև ճնշումներ գործադրել այդ բնակիչների վրա, որպիսի ծեծ ու ջարդ չլինի այն պատճառով, որ նրանք վախենան իշխանությունների կողմից բիրտ ուժի ազդեցությունից, որ կարող են նրանց ուղղակի վտարել Վրաստանի տարածքից, ինչը որ մի քանի անգամ տեղի է ունեցել ադրբեջանցներից մի քանիսին մնդմիշտ ընտանիքներով վտարել են Վրաստանի տարածքից, ադրբեջանցները բնականաբար այս ամեն ինչի դեմ եվս փորձում են բողոքելու պայքար մղել, բայց սա իրականում այդքան էլ ռեալ չի, որովհետև նաև Վրաստանում ապրում են հայեր և հայկական քաղաքներ ու գյուղեր կան Վրաստանում, բայց Հայաստանի Հանրապետությունը երբեք չի լսել, որ Վրաստանում հայերին նեղացնում են կամ ինչ-որ մեծ գլոբալ վրացների ու հայերի միջև ազգամիջյան բախումներ տեղի ունեցել, երբևիցե նման բան վրացների ու հայերի միջև չի եղել, հնարավոր է եղել են ադրբեջանցների ու հայերի միջև, սա էլ շատ քիչ դեպք է եղել, որովհետև օտար երկրներում ադրբեջանցները Ղարաբաղի մասին նույնիսկ տեղեկատվություն չունեն, որ իրենք այդպիսի մի տարածքի համար կռիվ են տալիս և համարում են իրենց պատմական հողը, ադրբեջանցները օտար երկրներում ապրում են Ղարաբաղի համար պայքար չմղելով և փորձում են ընդհանրապես հայերից հեռու մնան, իսկ լավագույն դեպքում գոնե կոնֆլիկտ չունենան, ադրբեջանական իշխանություններն են ամեն ինչի մեղավորը, երբ այսօր Լեռնային Ղարաբաղի իրավիճակը դարձավ այնքան գլոբալ, որ աշխարհի ցանկացած կետում ապրող հայերն ու ադրբեջանցները միևնույնն է փորձում են Բախումների մեջ մտնել միմյանց հետ քաղաքական խնդրի պատճառով։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, շատ կարևոր է, դիտեք մինչև վերջ, Թուրքիայի մայրաքաղաք Անկարա քաղաքում ծածանվեց Հայաստանի Հանրապետության դրոշը, միևնույն ժամանակ նաև Հայաստանի Հանրապետության օրներքը հնչեցվեց և պարգևատրվեց հայ մարզիկը, մարմնամարզության Եվրոպայի չեմպիոնը։ Անկարայում ծածանվեց Հայաստանի դրոշը, հնչեցվեց օրներքը, սա շատ կարևոր է, որ արձանագրենք, ոչ մի թուրք Հայաստանի դրոշի նկատմամբ ոտնձգություն չարեց և ոչ մի գործողություն ընդդեմ Հայաստանի, նույնիսկ
խոսքեր Հայաստանի դեմ չեն ուղղվել, Հայաստանի Հանրապետությունը ուղղակի իրենց համար եվրոպական երկրներից հերթական էր, իսկ Հայաստանի Հանրապետությունում դրոշի այրելը այնել այժմ մի մարդ, ով որ պետք է առաջինը պաշտպաներ միջոցառման հեղինակությունը, սա Հայաստանին հերթական անգամ հետ մղեց առաջ գնալու փոխարեն։ Հայաստանը կրկին անգամ այն փորձերը, թե ուզում էր առաջ գնալ, հետ քաշվեց։ Ադրբեջանի դրոշը Հայաստանում չպետք էր լինի և բնականաբար չպետք է լիներ ադրբեջանցու հաղթանակ, օրներք, դրոշի բարձրացում։ Այսպես են մեկնաբանում Ադրբեջանի դրոշը այրելու դեպքը Հայաստանի Հանրապետության որոշ քաղաքացիներ, բայց դա Ադրբեջանին այնքան մեծ օգուտ տվեց, որ ոչ ոք չի էլ կարող պատկերացնել։ Հայաստանը ավելի շատ տուժեց դրանից, քան շահեց, իսկ Ադրբեջանը, եթե նույնիսկ Ադրբեջանի բոլոր 4 մարզիկները, որոնք եկել էին Հայաստանի Հանրապետություն, մասնակցեին այս մրցույթին, և 4 մարզիկներն էլ ոսկի տանեին, Ադրբեջանը այդքան չէր ուրախանա, քան այս դեպքը, որովհետև Ադրբեջանը դիմել է եվրոպական կառույցներին, նաև Ադրբեջանը հարուցել է քրեական գործ իր դրոշը այրելու մասով, և տվյալ քաղաքացին, որ այրել էր դրոշը, նաև կարող է հայտնվել միջազգային սանկցիաների տակ որպես մարդ, կարող է օրինակ գնա Եվրոպա, այնտեղ իրեն ձերբակալեն կամ ընդհանրապես Եվրոպա չթողնեն մուտք գործի։ Սա անձի մասին, իսկ Հայաստանի Հանրապետությունը ինքն էլ իր հերթին ունենալու է շատ վտանգավոր հետևանքներ, նույնիսկ հայ-ադրբեջանական բանակցություններում կարող են այդ հետևանքները լուրջ ազդեցություն թողնել բանակցությունների ընթացքի վրա։ Հայաստանը կարող է զրկվել աջակից պետություններից, այդ թվում նաև Ֆրանսիայից։ Իհարկե մենք չենք մեղադրում դրոշը այժող քաղաքացուն, դա իհարկե նախ կարելի ասել կազմակերպված էր հենց իր կողմից և իր և այդ դրոշ պահող աղջկա կողմից, բայց մենք ուզում ենք ասել հետևյալը. դրանով նաև պետք է պատասխանատվության ենթարկվի անվտանգության ապահովման կազմակերպիչները, որ նրանք անվտանգությունը լիարժեք չէին ապահովել և թույլ տվեցին նման սխալ Հայաստանի ներսում Հայաստանի ստորացնել։ Ադրբեջանը գլուխը բարձր գնա իր երկիր և ցույց տա, որ ինքը այնքան ուժող է, այս նույն Ղարաբաղը օկուպացրած հայերը հիմա էլ Ադրբեջանի դրոշ են այժմ, սա իրենց համար հիմա